Ողջույն, դասերից հետո ձեզ հետ կրկին մենք ենք, ես Արաքսը և Նատալին։ Բարև, արդեն երկար ժամանակ է մենք պատմում ենք մեր մեծերի մասին, իմանում նորություններ տեխնոաշխարհից։ Զրուցում ենք հաջողության հասած երեխաների հետ, այնպես որ ճիշտ ժամանակին եք միացել մեզ, այսօր էլ կիմանաք նոր ու հետաքրքիր բաներ։ Սկսենք այսօրվա պատմությունը։ Իհարկե, մինչև սկսելը Նատալի ինձ ասա, Կասկադի Գաֆեսյան արվեստի կենտրոնի առաջին հարկի հսկայական որմնանկարները նկատել ես։ Այո, հիշում եմ, 3 հսկայական նկար կողք կողքի։ Իսկ Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի ավագ խորանի սեղանը զարդարող տիրամոր պատկերը նկատել ես։ Ճիշտն ասած, պատկերը այդքան լավ չեմ հիշում։ Ինչու է թվարկում այս երկու մեկը մյուսի հետ կապ չունեցող պատկերները։ Ինչ կապ կարող է լինել դրանց միջև, չեմ հասկանում։ Շատ ուղիղ կապ։ Թվարկում եմ, որովհետև մենք շատ հաճախ մտնում ենք Գաֆեսյան արվեստի կենտրոն, տեսնում ենք այդ եռապատկերը, Մայր տաճարում ժամերով նայում ենք տիրամոր նկարին, բայց չգիտենք, որ այդ ստեղծագործությունները պատկանում են հայ անվանի նկարիչ Գրիգոր Խանջյանին։ Իսկապես, դրանք նույն նկարիչն է նկարել։ Այո, եռապատկերի մասին մենք դեռ կպատմենք, իսկ հիմա սկսենք ամենասկզբից։ Գրիգոր Խանջյանը ծնվել է Երևանում։ Նկարչական ձիրքը Գրիգորի մոտ բացահայտվել էր շատ վաղ հասակից։ Ընտանիքի անդամներն էլ արել էին հնարավոր ամեն ինչ շնորհալի մանկան ապագա ճանապարհը հարթելու համար։ Փանոս Թերլեմեզյանի անվան գեղանկարչական ուսումնարանը դարձավ նրա մասնագիտական կրթության առաջին դպրոցը, ապա նա ընդունվեց Գեղարվեստաթատերական ինստիտուտի գեղանկարչության բաժինը եւ ավարտելով միանգամից մուտք գործեց արվեստի աշխարհ։ Գրիգոր Խանջյանը որոշել էր ճամփորդել եվրոպական մի շարք երկրներով։ Մի քանի տարի անց այդպես էլ արեց։ Նա եղավ տարբեր քաղաքներում, ծանոթացավ դրանց գեղանկարչական մշակույթին, բազմաթիվ ճեպանկարներ արեց եւ արդեն որպես լիովին կայացած նկարիչ վերադարձավ Հայաստան։ Այդպես էլ արեց, երբ Հայաստան վերադարձավ, այդ ճեպանկարները վերածեց պատկերների, ստեղծելով շարքեր, իտալական տպավորություններ, Մեքսիկա, իսպանական շարք։ Հայաստանում էլ է սկսում բնապատկերներ նկարել։ Բնապատկերներ իհարկե նկարել եմ, բայց Խանջյանը սկզբնական շրջանում ավելի հայտնի դարձավ իր գրաֆիկական աշխատանքներով։ Նա նկարազարդել է Հովհաննես Թումանյանի Լորեցի Սաքոն, Պարուշ Սևակի Անլռելի զանգակատունը, Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանի եւ մի շարք այլ գրքեր, եւ բոլորի համար արժանացել մեծ մրցանակների։ Հասկացա, իսկ գեղանկարչության մեջ մի տեսակ դեռ չեմ հասկանում, թե ինչ էր սիրում նկարել Խանջյանը, որն էր նրա ոճը։ Նատալի, հասանք ամենակարևոր կետին։ Հիմա բացատրեմ։ Խանջյանը ստեղծագործում էր այն ժամանակահատվածում, երբ արվեստում նոր ուղղություններ էին ի հայտ գալիս, եւ արվեստագետները ընտրում էին մեծ մասամբ հենց ժամանակակից նոր ուղղությունները, բայց Գրիգոր Խանջյանը հավատարիմ մնաց դասական, ակադեմիական գեղանկարչությանը, որում էլ ստեղծագործեց իր գլուխգործոցները։ Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինը պատվեր է տալիս Գրիգոր Խանջյանին ստեղծել մեծամասշտաբ աշխատանքներ, նվիրված գրերի գյուտին եւ Վարդանանց պատերազմին։ 1981 թվականին Գրիգոր Խանջյանը ցուցադրեց հայոց այբուբենի ստեղծումը եւ Վարդանանց ճակատամարտը ստվարաթղթե աշխատանքները։ Ասում են, Հայաստանում երբեք այդքան մարդաշատ ցուցահանդես չի եղել։ Մարդիկ գալիս էին ապշահար նայում այս հսկայական բազմաֆիգուր աշխատանքներին ու հիացած հեռանում։ Հետո Մայրաթոռի համար Խանջյանը պատրաստում է նկարների գոբելենները։ Ընթացքում էլ միտք է ծագում ամբողջացնել շարքը եւ ստեղծել երրորդ նկարը, որը հետագայում ստացավ Հայաստանի վերածնունդը անունը։ Դա էլ ավարտելուց հետո Խանջյանը առաջարկում է պատկերել եռաշարքը, որպես որմնանկար պանոներ, Կասկադի առաջին հարկում։ Նա իր կյանքի վերջին 10 տարիները գիշեր-ցերեկ աշխատել է, որպեսզի հասցնի ավարտել 3 պատկերները։ Ցավոք, չի հասցնում միայն վերջին նկարի մի մասը, որը ավարտում են այլ նկարիչներ։ Այսինքն, հայոց այբուբենի ստեղծումը, Վարդանանց ճակատամարտը, Հայաստանի վերածնունդը կան 3 տարբերակով, որպես կտավներ ստվարաթղթի վրա, որպես գոբելենային աշխատանքներ եւ որպես որմնանկարներ Գաֆեսյան կենտրոնում։ Ճիշտ հասկացա։ Այո, ճիշտ ես։ Այսինքն 3-ն էլ պետք է տեսնեմ։ Էլի ճիշտ ես, հաստատ արժե։ Գիտես, շատերն ասում են, որ եթե Գրիգոր Խանջյանը որևէ նկար էլ այդպես էլ նկարած չլիներ եւ ստեղծած լիներ միայն այս եռապատումը, էլի կհամարվեր հանճարեղ նկարիչ։ Մինչ այդ մենք չունեինք մասշտաբային աշխատանքներ նվիրված այդ պատմական իրադարձություններին։
Ողջույն, ես Հայկն եմ։ Դուք դիտում եք դասերից հետո հաղորդաշարը, որի ընթացքում ես ձեզ պատմում եմ, թե ինչեր են տեղի ունենում տեխնոլոգիաների աշխարհում։ Խոսում ենք տեխնոլորտում կատարվող գյուտերից, ծրագրերից եւ վերջին իրադարձություններից։ Ինչպես նաեւ ծանոթանում ենք այն երեխաների հետ, որոնք որոշել են աշխատել այս ոլորտում։ Այսօր մենք ծանոթանալու ենք գյումրեցի Ռուբենի հետ։ Նա շատ է սիրում ծրագրավորում, բայց միևնույն ժամանակ հետաքրքրվում է արհեստական բանականությամբ։ Ես Ռուբեն Սարգսյանն եմ ու մենք հիմա գտնվում ենք իմ շատ սիրելի Գյումրիում։ Ես որոշեցի գալ Գյումրու տեխնոլոգիական կենտրոն, քանի որ մանկուց ինձ հետաքրքրել է արհեստական բանականությունը եւ ես որոշեցի իմ հարցերի պատասխանները ստանալ հենց այստեղ։ Մի բան ուղղակի ասեմ էլի։ Արհեստական բանականությունը ինձ միշտ հետաքրքրել է, քանի որ խիստ հետաքրքիր է, թե ինչպես կարող է ինչ-որ համակարգիչ, ինչ-որ ռոբոտ երբևիցե գերազանցել հենց իրենց ստեղծողին։ Այսինքն ունակությունները դառնան ավելի լավը, քան հենց այն մարդունը, այն ծրագրավորողինը, որը հենց այդ ռոբոտի հեղինակն է։ Ըստ երևույթին եւ փորձն էլ ցույց է տալիս, որ արհեստական բանականությունը լիովին կարող է գերազանցել մարդուն։ Ինձ թվում է, որ ինչ-որ մի ժամանակ ապագայում արհեստական բանականությունը կարող է գերազանցել մարդուն, քանի որ արհեստական բանականությունը սովորում է շատ ավելի արագ, ունի տեղեկույթի շատ ավելի մեծ աղբյուրներ եւ բնական է, որ համակարգիչը ավելի արագ է փորձում տեղեկույթը ընկալել, քան մարդը։ Ես ընտրել եմ արհեստական բանականության ոլորտը, քանի որ ինձ նախ եւ առաջ շատ խիստ է հետաքրքրում, թե ոնց կարող է ինչ-որ ոչ մարդանման ինչ-որ էություն գերազանցել հենց մարդուն ու նաեւ ինքը շատ զարգացող ուղղություն է։ Ռուբենը նաև խաղ է ստեղծել։ Հետաքրքիր է, թե ինչու որոշեց եւ ինչպես ստեղծեց այս խաղը եւ ինչ ծրագրերով։ Եկեք իմանանք։ Ես Python-ի օգնությամբ պատրաստել եմ Minesweeper հանրահայտ խաղը լուծող ծրագիր, որը կողմնորոշվում է հենց այդ պահի դրությամբ եղած տվյալներով, այսինքն ինքը տեսնում է, թե ինչպիսի ենթադրենք թվեր են շրջապատում այդ պահին ծրագրին, հա, այն վանտակին, որը ուսումնասիրվում է, եւ հենց այդ տվյալների հիման վրա բանականություն օգտագործելով կատարում է հաջորդ քայլը։ Իմ ծրագրի մեջ հենց մարդու փոխարեն խաղում է արհեստական բանականության ծրագիրը։ Այս ծրագիրը արդեն պատրաստ վիճակում է։ Պրոյեկտներիցս մեկը հենց Թումոյի խաղերի ստեղծման 3-րդ մակարդակի վերջնական ծրագիրն է, որը էլի իրենց ներկայացնում է արհեստական բանականությամբ աշխատող ծրագիր, երբ ռոբոտը տեսնելով իրեն շրջապատող բոլոր օբյեկտները, տեսնելով թշնամու դիրքը, տեսնելով բոլոր այն մրցանակները, որ ինքը կարող է ստանալ, որոշում է, թե ինչպես շարունակի իր ճանապարհը։ Եվ նրան կան խոչընդոտող մի շարք օբյեկտներ, որոնք նորից աշխատում են արհեստական բանականության միջոցով, եւ եթե մենք մտնում ենք իրենց տարածք, իրենք ֆիքսում են այդ ամենը եւ մեզ փորձում են վնասել։ Ռուբենն ինձ ուղղակի զարմացնում է։ Նա անընդհատ աշխատում է եւ տարբեր նախագծեր իրականացնում։ Արդյունքն ակնհայտ է։ Նա ոչ միայն ստեղծում է, այլև արժանանում բարձր գնահատականների։ Նա արժանացել է Հայաստանի Հանրապետության լավագույն աշակերտ մրցանակին։ Տարվա լավագույն աշակերտի մրցանակը ստացել եմ 2 տարի առաջ, երբ մասնակցեցի հարցազրույցի, որը վերաբերում էր ֆիզիկա եւ մաթեմատիկա առարկաներին, նաեւ ֆիքսեցին իմ հաջողությունները այդ օլիմպիադաներում, ինչպես նաեւ ՏՏ ոլորտում իմ կատարած քայլերը եւ ըստ դրա շնորհեցին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանի Հանրապետության տարվա լավագույն աշակերտ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Ռուբենն այնքան լավ է տիրապետում իր գործին, որ արդեն դասավանդում է։ Եկեք տեսնենք, թե ինչպես դա ստացվեց։ Լինելով Գյումրու տեխնոլոգիական կենտրոնի աշակերտ եւ քանի որ տնօրինությունը նաեւ լավ ծանոթ էր իմ անցած բոլոր դասընթացներին եւ ունակություններին, որոշեց, որ կարող եմ նաեւ դասավանդել հենց Python Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում իմ տարեկիցներին եւ նույնիսկ իմ հասակակիցներին եւ նույնիսկ ինձանից մեծերին։ Բնականաբար ուսուցչի պաշտոնը
ստանձնելը մեծ պատասխանատվություն է, բայց քանի որ ես ապրում եմ ծրագրավորմամբ եւ սիրում եմ շատ իմ գործը, նաեւ ուրիշներին սովորեցնել այն ամենը, ինչ ես եմ սովորել ժամանակին, ստանձնեցի այդ գործը եւ բնականաբար, երբ կրթում ես, պետք է դու եւս կրթվես եւ քեզ միշտ զարգացնես քո գիտելիքները, քո ունակությունները, որպեսզի ժամանակից երբեք հետ չմնաս։ Ես որոշել եմ դառնալ արհեստական բանականության եւ մեքենական ուսուցման ոլորտում Python ծրագրավորող եւ նախատեսում եմ ընդունվել Հայաստանի ամերիկյան համալսարանի Computer Science ֆակուլտետ եւ հետագայում հնարավորության դեպքում ուզում եմ շարունակել արտերկրում իմ ունակությունները եւ հմտությունները բարելավելու եւ զարգացնելու համար եւ հետագայում նաեւ պլանավորելով գալ Հայաստան եւ ունեցածս եւ ձեռք բերածս փորձը ներդնել Հայաստանում։ Ծրագրավորման ոլորտում տարբեր դասընթացների եմ մասնակցել եւ հիմա մասնակցում եմ Հարվարդի համալսարանի կողմից կազմակերպվող արհեստական բանականության եւ մեքենական ուսուցման ներածություն դասընթացին, որտեղ էլ կատարում ենք բազում պրոյեկտներ, տեսական առաջադրանքներ եւ իսկապես մեծ փորձ ենք ձեռք բերում։ Երբ հանդիպում եմ նման երիտասարդների, համոզվում եմ, որ մենք հիանալի սերունդ ունենք, ու նաև համոզվում եմ, որ մեր ապագան շատ ավելի լավն է լինելու, քան ներկան։ Սիրելի երեխաներ, շատ սովորեք, զբաղվեք նրանով, ինչ սիրում եք, շատ աշխատեք ու անպայման կհասնեք հաջողությունների։ Դե ինչ այսօրվա համար այսքանը։ Ցտեսություն։ Տաղավարում ես եւ Նատալին կրկին մենակ չենք։ Մեր հյուրն է Նարե Դավթյանը։ Նա շատ հետաքրքիր երաժշտական գործիք է նվագում՝ մարիմբա։ Բացի այդ, ունի նաև շատ հետաքրքրություններ։ Այդ ամենի մասին կիմանանք հենց նրանից։ Մոտ 5 տարի է դու երաժշտական դպրոց ես գնում եւ նվագում ես այդ տարօրինակ անունով գործիքը։ Ինչպես ընտրեցիր հենց դա։ Ճիշտ ասած ինքնուրույն չեմ ընտրել, մայրիկս է խորհուրդ տվել եւ միասին այդպես որոշել ենք եւ գնացի այդ բաժինը։ Իսկ մինչեւ այդ ուրիշ գործիքների վրա նվագել էիր, գիտեիր, չէ՞։ Իսկ ինչու հենց այդ գործիքը։ Ինչը քեզ գրավեց։ Ասենք դաշնամուր չէր, ջութակ չէր, թավ ջութակ Ճիշտ չէր։ ասած սկզբում ուզում էի ֆլեյտայի գնայի, հետո թավ ջութակի, հետո զգացի, որ ինչ-որ ուղակի նստած տեղում ինչ-որ ռիթմեր էի նվագում, հասկացա, որ դա ինձ համապատասխանում է։ Եվ մայրիկդ գտավ հենց այդ գործիքը։ Այս գործիքը այդքան էլ տարածված չէ։ Միանգամից ամեն ինչ ստացվեց, թե դժվարություններ եղել են։ Սկզբում եղել են, որովհետև կասկածում էի, որ հնարավոր է չստացվի, բայց հետո որ արդեն սկսեցի համերգների մասնակցել մրցույթների, արդեն հասկացա, որ դա իմն է։ Իսկ որոնք էին դժվարությունները։ Տեխնիկական, շատ բարդ գործիք է եւ ուսուցիչս էլ ինձ շատ բարդ գործեր էր տալիս եւ վախենում էի, որ չի ստացվի։ Փաստորեն արդեն ընտրել ես մասնագիտությունը։ Այո, հենց այդ գծով էլ շարունակելու եմ։ Ունես նաև մեկ այլ հոբի՝ լուսանկարչությունը։ Այո։ Ով է քեզ հուշել դրա Ոչ մասին։ ոք, ես ինքս, որ օրինակ փողոցով քայլում էի, ինչ որ գեղեցիկ ֆոն կամ ինչ որ պատկեր էի տեսնում, միշտ ուզում էի դա լուսանկարել եւ տեղադրել իմ Instagram-յան էջում կամ ուղղակի ինձ մոտ դա լինի եւ տարբեր վայրեր, բնությունը, քաղաքը ինձ շատ է ոգեշնչում եւ դա էլ ինձ դրթում է, որ ես լուսանկարեմ նաեւ։ Իսկ միայն բնություն ես նկարում, մարդկանց չես նկարում։ Ոչ։ Իսկ ինչու։ Չի ոգեշնչում։ Ախր պետք է որ ոգեշնչեր։ Դե ինձ ավելի շատ քաղաքն ու բնությունն է ոգեշնչում։ Իսկ չէիր ուզի ավելի լուրջ զբաղվել այդ մասնագիտությամբ։ Ոչ, դա որպես հոբի։ Ես գիտեմ, որ դու նաև սիրում ես մոտիկներով եւ ներկերով նկարել։ Ինչ թեմաներով ես նկարում։ Կոնկրետ թեմա չկա, ամեն պահ ինչ-որ բան կարող է ոգեշնչել եւ այդ թեմայի շուրջ էլ սկսեմ նկարել։ Ուղղակի ինչ-որ խզբզեմ, հետո նայեմ թերթին, տեսնեմ նկարը ստացվել։ Իսկ հավաքել ես այդ բոլորը։ Ոչ, հավաքում էի, հետո այդ ալբոմը կորցրեցի։ Շատ իզուր կրկին հավաքիր։ Okay։ Ինչն է ոգեշնչում։ Ամեն ինչը կարելի է ասել։ Օրինակ կարող է իմ սենյակում ուղղակի նստած լինեմ, ինչ որ պատի վրա շողք ընկնի, ես այդ շողքի մեջ ինչ որ պատկեր տեսնեմ ու սկսեմ թերթի վրա դա նկարել։ Հիմա վերադառնանք քո հիմնական մասնագիտությանը։ Դու առայժմ մասնակցել ես դեռ 2 մրցույթի, բայց արդեն հաջողություններ ունես։ Մանրամասն պատմիր այդ հաջողություններիդ մասին։ Առաջին մրցույթը եղել է քաղաքապետարանի մրցույթը, անցել է հենց մեր երաժշտական դպրոցում եւ հավաքել եմ 30 բալ։ Իսկ մյուսը։ Մյուսը եղել է Art Music-ը, մասնակցել եմ 2019 թվականին եւ զբաղեցրել եմ առաջին տեղը։ Մրցույթները առհասարակ քեզ համար ինչ նշանակություն ունեն։ Շատ մեծ նշանակություն, որովհետեւ դա էլ է առիթ, որ ես առաջ գնամ եւ կրկին նվագեմ, կրկին ավելի առաջ գնամ։
Ուսումնասիրություններից առաջ օրական քանի ժամ ես պարապում, որ այդպիսի լավ արդյունքներ ես ցուցաբերում։ 2-ից 2.5։ Իսկ սովորական օրերին 1.5-2։ ինձ միշտ հետաքրքրում է, թե ինչ են սիրում լսել երգող կամ նվագող մարդիկ։ Դու կարող ես ասել։ Իհարկե, տարբեր ժանրերի երաժշտություն եմ սիրում՝ ռոք, դասական, պոպ։ Շատ հետաքրքիր է, որ դու այս հասակում ռոք ես լսում։ Իսկ ով է ազդել քո երաժշտական ճաշակի վրա։ Մայրիկը։ Եկանք հասանք ամենայիմ սիրելի կետին։ Պատմիր, որ մայրիկդ ով է, ինչու եւ ինչ ազդեցություն ունի քո կարիերայի վրա։ Ինձ մայրիկս նույնպես շատ ոգեշնչում է, մայրիկս Մարիամ Ղազանցյանն է եւ նա ինձ իր խորհուրդներով շատ է օգնել եւ իր շնորհիվ էլ ես շատ բաների եմ հասել եւ շատ բան եմ հասկացել։ Իսկ մեծանալ դերասանական ընտանիքում, այդքան թատրոնի մեջ, լինել Հակոբ Ղազանցյանի թոռնուհին, քեզ թատրոնը չի ձգում։ Շատ է ձգում, ես սիրում եմ դիտել ներկայացումներ, ֆիլմեր, բայց ինձ ավելի ձգում է երաժշտությունը։ Որպես դերասանուհի քեզ չես ուզում փորձել։ Հնարավոր է հետագայում ինչ-որ դերեր Ես քեզ տեսել եմ։ Դրա համար շատ հավաստի ու շատ լավ ես խաղում։ Շնորհակալություն շատ, բայց հա շատ է դուր գալիս թատրոնը, բայց ինձ թվում է որպես մասնագիտություն, չէ, դժվար վերցնեմ։ Այնուամենայնիվ կմնաս որպես երաժիշտ, հա։ Գիտեմ, որ սիրում ես Pink Floyd, Queen, երբևէ փորձել ես այդ գործերը նվագել։ Այո, օրինակ որ ազատ ժամանակ եմ ունեցել մարիմբայի վրա, ուղղակի ինքս ինձ համար որոշել եմ այդպես գտնել նոտաներով եւ նվագել։ Դու նաև հրաշալի երգում ես։ Գնում ես վոկալի դասերի։ Դեռ ոչ, բայց պլանավորում եմ։ Այսինքն ես ավելի քան վստահ եմ, որ նա դեռ մեզ ցուցադրելու է շատ տաղանդներ եւ որպես երաժիշտ մի խոսքով մենք կսպասենք նաեւ դերասանուհի եւ երգչուհին Արեին։ Դպրոցի դասերը հասցնում ես։ Լինում է, որ չեմ հասցնում, օրինակ երեկոյան ուշ եմ տուն գալիս պարապմունքի պատճառով, չեմ հասցնում որոշ դասեր անել, բայց ամեն ինչ անում եմ, որ հասցնեմ։ Իսկ որ առարկաներն ես սիրում։ Հիմնականում կենտրոնացած եմ հայոց լեզվի ու գրականության վրա, որովհետև դրանք են ինձ շատ դուր գալիս։ Իսկ կարդում ես։ Այո։ Ինչեր։ Ռուս գրողների, կոնկրետ հիմա կարդում եմ Աննա Ֆրանկի օրագիրը, իսկ նախորդ գիրքս Ջոն Գրինի Աստղերն են մեղավոր գիրքն էր։ Նաև ֆիլմն եմ դիտել։ Իսկ ժամանակ մնում է ընկերների համար։ Իհարկե, ազատ ժամանակ նաև ընկերներիս հետ եմ անցկացնում, ընկերուհիներիս հետ զբոսանք, ուղղակի ինչ-որ հյուր գնալ։ Դու շատ ընկերներ ունես։ Հա, շրջապատը շատ է, բայց հենց ընկերները քիչ։ Ինչով եք զբաղվում։ Ֆիլմեր ենք դիտում, ուղղակի դուրս են գալիս զբոսանքի, կատակում ենք միմյանց հետ։ Շատ լավ է, որ ժամանակ ես գտնում լիարժեք անցկացնելու քո պատանեկությունը։ Իսկ կա մի բան, որ երազում ես ունենալ։ Ունենալ։ Կա երազանք, ասենք 3 երազանք, ինչ կպահեր։ Առաջին, որ հասնեմ իմ բոլոր նպատակներին, երկրորդ, որ իմ ընկերները միշտ ինձ հետ լինեն, ու երրորդ, որ ընտանիքս միշտ ինձ հետ լինի։ Գեցես։ Իսկ այժմ անցնենք բլից հարցերին, պատասխանի առանց երկար մտածելու, լավ։ Բեթհովեն թե Մոցարտ։ Բեթհովեն։ Ֆիլմ թե գիրք։ Ֆիլմ։ Առօրյա հագուստ թե դասական։ Առօրյա։ Թենիս թե ֆուտբոլ։ Ֆուտբոլ։ Տիեզերք թե օվկիանոս։ Տիեզերք։ Շնորհակալություն Նարե։ Ձեզ նույնպես։ Ինչ մասնագիտություն էլ ընտրես, դու անպայման հաջողության կհասնես։ Շնորհակալություն շատ։ Որովհետև դու պարզապես շնորհալի մարդ ես։ Շնորհակալ եմ։ Սիրելի երեխաներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Ձեզ հետ Նատալին էր եւ Արաքսը։ Մինչ հանդիպում։ Հաջողություն։